Հանդեսը վերաբացվել է եւ այստեղ են բոլոր հայտնիները, վայ Սիրասունի տղեն։ Այսօր տեղի է ունենում Մոնգ 3-ի յութուբյան մրցանակաբաշխությունը եւ ես նոմինացված եմ։ Ու քանի որ դժվար թե հաղթեմ, որոշեցի ամեն դեպքում գոնե քերեմ մեկ հատ ռեպորտաժ իմ լրագրողական ակրոբատիկ հնարքներով։ Դե որ կրկեսում ենք էլի։ Ես ամբողջ իմ գիտակցական կյանքը հենց դրա համար եմ ծնվել, որ քեզ հարցազրույց տամ։ Ուրիշ ճանապարհով կլացածնեի։ Գառնիկը ձեր վրա աչք ուներ, Նազենին ինձ այդքան էլ չի սիրում։ Երկրորդ երեխա կունենամ։ Գնում ենք backstage, Արիս Տիգրանյան ասեց, այսօր այնքան խալտուրայություններ են տեղի ունենում։ Ես իր անկեղծությանը չեմ հավատացել։ Ով։ Անդրեն։ Կամա բլոգը ինչու չկա, չենք պատմություն։ Ես իրականում դատարկ չեմ։ Ցավատ ան։ Սազում ենք իրար։ Ես ուղղակի ամուսնացած եմ, չեք կարող ինձ դեյթի հրավիրել։ Ես ձեզ 6 կտայի։ Հա, բայց դուք բոլոր աղջիկներն էլ տենց եք ասում։ Էլ ինչ կասեք իմ հետ դեյթին եք։ Կասեի, որ ձեր աչքերը հետևի ֆոնը չա ասում։ Ճոգիր։ Ահա, բոլորին ասել եք, չէ՞, կարծեմ։ Դեյթերից հետո դուք չեք պատմություն։ Չէ։ Ինչի՞։ Ոչ էլ թաքուն հետո առանձին։ Պայմանագիր կար, որ Չէ, չէ, հանգույց չի կարելի։ Դե հայկական է, էլի։ Հա։ Դե թաքուն, շենքի հետևը։ Հեռախոս դրեք անց։ Հերթով։ Վերցրեք, ձեզ բարի ժամ։ Հայտնիներ կան, թե մենակ սենց։ Մենակ ես ու դու ենք։ Պարոն Ադամյան։ Անվտանգության պետ, փոխընտրեմ մի հատ, այս պայուսակս պոկվեց, օգնեք։ Խայտառակ չլինեմ էլի, Սիրասունի մասնակիցների հետ թանկանոց մարդիով են գալիս։ Ես մրցանակ եմ տալու որևէ հաջողակի։ Դե տենց տենց, ես նոմինանտ եմ, ինձ տուր պրծնենք գնա այս պապ։ Որ անվանակարգով, բարև սիրելի։ Ամենաթույն դեմքը սաղից։ Ես քեզ կտամ աշխարհի ամենաթույն դեմքը։ Ինչ զոհողությունների եք գնացել, որ հասնեք այսօրվան։ Զոհողությունների գնալը երևի թե նու այն դժվարությունների փուլն ա եղել, որ beatbox-ը ինքնին շատ դժվար հիփ-հոփի ուղղվածություն ա, շատ կարամ թվեմ այդ խնդիրները, որ ընթացքում առաջացել է։ Տղեն ա, կներեք մի րոպե, Հա, դուք իհարկե։ այդքան հայտնի չեք։ Գառնիկը ձեր վրա աչք ուներ, դե դա միանշանակ է։ Ինչ Ո՞վ։ եղավ։ Գառնիկը։ Գառնիկը։ Չէ, չեմ կարծում։ Գառնիկը ձեզ ա ուզում։ Ինչ տրյուկեր եք արել տղաներին գերելու եւ բարձր գնահատականներ ստանալու համար։ Կարծում եմ ես ունեմ այն ամենը, որ կարողանամ բարձր գնահատականներ ստանալ եւ հատուկ տրյուկեր պետք չէր։ Ֆլիրտ չեք արել։ Ֆլիրտի գաղտնիքներից կասեք, որ ինձ էլ 6 տնի ամուսինս։ Անկեղծ ասած չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Մի հատ իմ ապագան էլ էլի գուշակեիք, Վարդան ջան։ Ձեր ձեռը տվեք գուշակեմ։ Շատ շատ լավ ապագա ունեք դուք, անկեղծ ասում եմ։ Երկրորդ երեխա կունենամ, Հա, որտեղ հաստատ։ ֆոլոուերներս ուզում են, բայց ես Երկրորդ դեռ երեխա պատրաստ ունենաք, չեմ։ անպայման ունենալու եք դուք երկրորդ երեխա։ Իսկ աղջիկա թե տղա։ Ասում չէ աղջիկա։ Կտենաք աղջիկա Իսկ իմ առնելու։ բնավորության հոգեբանության մասով ինչ կասեք։ Ձեր հոգեբանության մասով, դե դուք շատ ուժեղ աղջիկ եք իրականում, էլի ոնց կաք, ու միշտ սենց ավելի ես տենում եմ, որ դուք ավելի ուժեղ եք, քան իրականում ձեզ ցույց եք տալիս, էլի, Արոսիկ ջան։ Բայց Սարուշկեն կոչկի։ Սարուշկեն նոր եմ։ Ամենալավը դուք եք բոլորից Սիրասունի մեջ։ Լուրջ։ Հա, լուրջ։ Անկեղծ Ընկերուհի հիմա ձեռք չեմ հիշում։ բերեցիք, Չէ։ այն որ հələ ընկերություն չի, բայց արդեն ընկերները չեք, պատվել Չէ, եք։ տենց։ Հա, Հավես էր։ թեթև։ Այս տղու հետ ընկերություն եք կամ մտերիմ եք։ Հակոբը իմ ամենա սիրասունի մասնակիցներից Քյարթոտ է։ մի քիչ քյարթոտ է, ես ավելի քյարթոտ եմ, այդ չի հարցը։ Բայց համենայն դեպս իմ ամենամոտ ընկերն է։ Իսկ որ երկուսով քյարթո եք ու գտնում եք նույն աղջկա դեյթի, դա մոմենտ չի։ Որ նայեք հաղորդումը, Նայել եմ։ ինձանից հետո որ ընկերս գնում է դեյթի այդ աղջկա հետ, կտենաք որ ինձնից է Այդտեղ խոսում։ ես ջոգեցի, որ ինչ-որ մի մոմենտ արդեն ռազմբռատ եղած է։ Հա ոնց, ամենասկզբից է ռազմբռատ եղած։ Տանեմ, Ալեքս։ Ցավա տանեմ։ Ապրեք, Հակոբ ջան, էս ինչ եք մեզ այսքան նկարում, լայվ է։ Շատ սիրում եք։ Մերսի շատ։ Ես ամուսնացած եմ, եթե ինչ։ Ես էլ։ Բայց շատ հեշտ դիրք չեք բռնել, որ ես եկել եմ Ես դիրք չեմ բռնել։ Բա ինչ եք բռնել։ Ոչ մի բան։ Վայելում էի այդ ամեն ինչը։ Դե լավ, դիրք բռնելու մեջ մոմենտ չկա։ Մոմենտ չկա, բայց չէի բռնել։ Հա։ Դե լավ, ձեր կարգախոսն էլ, հա, որ դուք մասնակցության համար Իմ եք։ կարգախոսը պատահականությունները պատահական չեն լինել։ Դուք ինչ եք անելու։ Ես նոմինացված եմ։ Հա, այն կողմից պետք է գնանք նստենք։ Հա, դուք նոմինացված չեք։ Ես տեղի աշխատողն եմ, Հա, վայ, անվտանգության։ կներեք, Արմեն ջան։ Վայ, այստեղ ֆուրշետ կա, բա գալիս ասում է գնացեք վերև, բայց վայ ֆուրշետ կա, այդ մասին չեք ասում։ Բա ինչի լուրջ ով եք դուք։ Ով ենք մենք։ Ով կա вообще։ Դե այստեղ հիմնական բոլոր նոմինացված մարդիկ են, վայ, այս охранникն է, պարկովշիկը։ Ինքը նոմինացված է։ Շատ նոմինացված է ինքը։ Դուք չափազանց արտիստիկ եք։ Չափազանց բացառիկ։ Ճանաչում իրան։ Չէ։ Չճանաչեցի։ Լուրջ եք ճանաչում իրան։ Չէ։ Եվ իր բոլոր նկարահանումների ժամանակ մեջքով ա կանգնել, որտեղ ես ճանաչում։ Բարև ձեզ։ Բարև Ոնց եք։ Դուք նոմինացված եք։ Հենց ինձ բռնեցիք։ Ես ձեզ չեմ բռնել։ Դուք նոմինացված եք։ Որը հանդիսանում է Լեգոյի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Մեզ շնորհակալություն։ Մեզ այդ մեծ գործը նախաձեռնելու եւ Ովքեր են խոսում է ձեր նաուշնիկի մեջ։ Չէ, չէ, ինձ չի սազի։ Այսօր Վալուկիս հետ։ Okay, գնում ենք backstage, խնդրում եմ այնտեղ անենց ներկայացրեք, որ սենց ինձ պրիզնատ խոսացին մեջը, նաուշնիկը դրեք։ Իսկ կարեք նենց անեք ես հաղթեմ։ Դուք էլ եք մասնակցում։ Հա, լավագույն բլոգեր։ Չէ, մենք չենք կարող վստահաբար անենք, որովհետև ձեր հետևորդներն են դա։ Արուս Տիգրանյան ասեց։ Ես եմ։ Լավագույն բլոգեր, բլոգեր Արուսիկ Տիգրանյան։ Ասեց Արուս Տիգրանյան։ Մի հատ նայեմ ինձ։ Եկա, եկա։ Ո՞վ է, ես եմ հաղթել։ Ո՞ւր եմ գնում։ Նկարահանման է ճիշտն ասած։ Բլոգի համար։ Այո, YouTube-յան ալիքի համար հետևեք։ Ես հաղթել եմ։ Այո, այո, եւ մրցանակը ձեր։ Շնորհակալություն, բայց ես տեքստ ունեմ, շնորհակալ։ Համեցեք։ Բա ինչ անվան լավագույն բլոգեր։ Ջան, լավագույն բլոգեր։ Ռուբեն Եսայանին հաղթել եմ, այսինքն։ Խնդրում եմ ինձ ողջևորեք։ Ամբողջ մարմնի Ալեքսանդրիտային մազահեռացում ընդամենը 19 900 գրամ։ Ինչու լյուդրոնիկ ամբողջ մարմնի մազահեռացումը կատարվում է 30-ից 40 րոպեում և շնորհիվ սառեցման համակարգի ցավային զգացողությունները մինիմալ են։ Լյուդրոնիկ սարքը կարող եք գտնել միայն Աթերիսում։ Շնորհակալություն։ Ուզում եմ ասել մերսի բոլորին, ես նույնիսկ մոռացել էի story անել, որ ինձ քվեարկեն, բայց իմ տարիների աշխատանքը ինձ բերեց, հասցրեց այն բարձունքին, որ Լուսնյակի հետ մի բեմում կանգնած ծներով։ Շնորհակալություն, ես անում եմ, չէ՞։ Նայ, մերսի, փաստորեն դուք դրա համար եք Ես ստեղ անկեղծ բերում։ չեմ իմացել։ Համաձայն եմ, ամենալավը ես եմ, բայց գիտեք, այսօր այնքան խալտուրայություններ են տեղի ունենում, որ չես իմանա, արդյոք ամեն ինչ արդար է, բայց կարող եմ ասել, որ արդար է։ Ես ընդամենը գալիս էի այստեղ ռեպորտաժ անելու, բայց ահա ստացա տարվա լավագույն բլոգեր մրցանակը։ Իսկ դուք զարմացաք, երբ իմացաք, որ Ռուբեն Եսայանից փաստորեն ավելի եք։ Դե եկեք անկեղծ լինենք։ Ռուբենը լավ ծանոթներ ունի։ Մտածում եմ խորքում մեր հարցազրույցում շատ սուչկայով խոսացի։ Չէ, եթե խոսացիք ավելի լավ, պետք է այս դարում սուչկա լինել իհարկե։ Իսկ սուչկա չեք լինի հանգիստ։ Կամա բլոգը ինչու չկա, չէ, որ նա առաջին բլոգերն է։ Մենք բոլորս իր կաթնատու Մենք կծկերից ենք Կամոյին հատուկ սնվել։ հրավիրել ենք։ Նեղվել ենք մի քիչ, որ Կամոն չի մասնակցում, բայց հասկանում ենք նաև պատճառները։ Ամեն ինչ անելու ենք, որ մյուս տարի Կամոն անպայման գա։ Ինչ պատճառներ։ Դե առաջին անգամ ենք, մտածում էր, Մտածում ջահել եմ ես բլոգերների հետ։ Չէ՞։ Ունի, չէ՞, տեղ մտածելու։ Կարող է, Ինքը չէ՞։ Մի քիչ աստղայինը տարած է։ Բայց շատ լավ է։ Ձերը տարած չի։ Ես ժողովրդի Չեմ ծոցից եմ հավատում։ դուրս եկած։ Բոլորս, բոլորս։ Ամուսնուս իրականում, բայց ամուսինս էլ է ժողովրդի Ներկայացուցիչ։ Ներկայացուցիչ, նույնիսկ story չէի գցել, որ գնացեք, ինձ քվեարկեք բան, բայց դե լավ, ակնհայտ ես ամենաթույնն եմ այնտեղից, բոլորից։ Համաձայն եք։ Իհարկե։ Մի հավաքեք էլի, մենք գալիս ենք հələ նոր ուտենք։ ձայնը դողում է, որովհետև ես որոշել էի փակել։ Շնորհակալ եմ շատ։ Իրար հետ եք։ Ավետը ամուսնացած է։ Հա, վայ։ Ես որոշել էի փակել հաղորդումը, քիչ առաջ դա էի ասում։ Երեկ մամաս իմ առաջ պայման դրեց, որ եթե մրցանակ ստանամ, պիտի չփակեմ հաղորդումը, ու դրանով է պայմանավորված իմ հուզմունքը, ստացվում է իմ հունվարից ծրագրած բոլոր պլանները փոխվում են։ Ամեն ինչ եմ, բայց ինչ ես ուզում հաղորդումը փակես։ Հայաստանում այնքան մարդ կա, որ հələ չի լացել։ Դե ուրիշ ճանապարհով կլացացնեի, առանց էկրանների կլացացնեի։ Հարուստ ընկեր ունես։ Անպայման չի հարուստ լինի։ Հա, ընկեր ունես, չի թողնում քեզ, որ պարես։ Արուսիկ։ Բա ինչի՞ էիր ուզում փակեիր։ Այլ պլաններ ունեմ, այլ ուզում եմ մտնեմ քո դաշտ։ Ուզում էի գալ քեզ պես հաղորդումներ պատրաստել, քեզ պես ռեպորտաժներ, ուզում էի քար գցել քո բոստանը։ Էլի ամոլո ջան, ես այդ մրցակցությանը չեմ դիմանա հաստատ։ Կա մարդ, որ օրինակ փորձել ես լացացնես, բայց չի ստացվել։ Իրականում ինձ համար կարևոր են հույզերը եւ կարևոր է անկեղծությունը, իսկ մարդը կհուզվի թե չի հուզվի, ես ունեցել եմ հյուր, որը լացել է, բայց ես իր անկեղծությանը չեմ հավատացել, կներեք։ Ով։ Չեմ ասի։ Անդրեն։ Մի հատ պիտի մրցանակի մեջ ոչ բան չկա, ծրարը ես ասի փոքր։ Ես ասացի ինչ է հասնում հաղթողին, դու պրոստը ժամանակ բան Ինչ էր ասում։ Համագործակցություն մեր հետ production-ի մասով ու գովազդային համագործակցություն։ Բա գովազդն ու production-ը փող չի։ Հա, օքեյ, դե զանգեք, բանարեք, բան։ Կարելի է հարցազրույց ավել։ Ես ամբողջ իմ գիտակցական կյանքը հենց դրա համար եմ ծնվել։ Արուս, որ քեզ հարցազրույց տամ, սիրտ։ Ինչ չեմ դիմանում ավել։ Զրուցակիցը քիչ առաջ ստացավ վլոգերության աշխարհում իր առաջին մրցանակը, բայց կորուստ է ապրել։ Եկեք հերթով։ Մի հատ ես, մի հատ դուք։ Իբր պատգամավորը, իբր պատգամավորը։ Ես հենց հեռվից մի հատ Հա, լուրջ, լուրջ։ Դուք ասեք, կներեք, կներեք, մի հարց, մի հարց, ես էլ կողքից։ Իսկ ինչ կասեք վերջինի։ Ու տենց Իա, երկրորդ հարցն եք դուք տալիս, իմ հերթն է։ Սիրասունը նայել եք։ TikTok-ի բաներով, էդիտներով։ Մենակ դժգոհում եմ, որ 22-րդ համարն էին ինձ գցել։ Շատ երկար եմ սպասել։ Ձեր այսօրվա տեսքը ով է ապահովել։ Իմ հարցերն էլ լավ է, թե այն աղջիկա։ Քոն։ Արամեի հետ շատ եք փող բռնում։ Բավականին։ Հա, հիմա գնում եք հարսանիքի, բան։ Երկրորդ անգամ որ հարսանիք անեք, կանչեք։ Արդեն աղջիկաս հարսանիքին, իբր մեր համար այդ երգը գրած։ Սոֆի ջան, ոնց հասկացա, դուք Նազենի Հովհաննիսյանի մրցանակը վերցրեցիք։ Նազենին ստացավ տարվա լավագույն հարցազրուցային ալիք։ Չէ, չէ, չէ։ Փաստորեն սա հատուկ մրցանակ էր։ Օ, եւ Նազենին քան որ երկրում չէ, ինձ Ավետը ասեց Բարսեղյան, դուք նրա փոխարեն կարող եք, ես ոնց որ ինչ հարց որ իրան էի տալու, կարող եմ ձեզ տամ, ոնց հասկացա։ Որ տակ չեմ կարծում, որ լրիվ տենց իրա փոխարեն կկարողանամ Բայց իրա պատասխանել։ փոխարեն լավ խոսացիք տեղը տեղը։ Դե աշխատեցի։ Okay։ Նազենի, ես լսել եմ, որ դուք ինձ, հա, վայ կներեք։ Լսել եմ Նազենին ինձ այդքան էլ չի սիրում, բայց ես նրա մեծ երկրպագուն եմ։ Կարող է իմանաք ինչի՞։ Չեմ կարծում ինքը Ձեր մոտ այդպիսին չի չի։ ասել։ Չէ։ Չեմ դիմանում էլ Արուսի ներկայությանը։ Չէ, անկեղծ ասած, չէ։ Չենք հասել քեզ ու առիթ էլ չի եղել, կներես։ Բայց դուք ընկերներով չեք բամբասվում շոու բիզնեսից։ Այնքան քիչ ժամանակ ենք ունենում, որ միասին ենք անցկացնում ու դե բամբասելուն հերթը չի հասնում։ Եվ ձեզ, դուք են Սիրասունի աղջիկն եք։ Այո։ Հա, եկեք իմ փակումը իրար հետ նկարենք, ինչ կասեք։ Կասեմ, որ ես իրականում դատարկ չեմ, ժողովուրդ։ Շատ էլ լիքն եմ։ Ո՞վ ասա, որ դուք դատարկ եք։ Մեկնաբանություններում։ Վայ, դուք մեկնաբանություններին ինչ եք բան տեղ դնում։ Դուք շատ սիրուն եք ու լիքոտ եք, լավ լիքն եք դուք, սենց հիմա նայում եմ, չէ, լիքը լիքն եք։ Դե ինչ, այսքանն էինք պատրաստել այսօրվա ռեպորտաժի համար։ Բաժանորդագրվեք։ Սեղմեք զանգակի կոճակը, կոմենտներում գրեք, որ ես դատարկ չեմ։ Հա, շատ լավ կպակ, վայ, դե սենց։ Ընկեր ունեք հիմա դուք վերջը։ Ոչ, չէ։ Lonely։